Երախտակի դագամ բարգևադրում իդալացի գարկ մտղտագիցներու եւ հրաժեշտ Սուրբ Աթորի մոտ Հայաստանի Հանրապետության արդագարկ եւ լիազոր տեսպան դոկտոր Կարեն Նազարյանին։ Ամենաբադիվ եւ քերերչանի հոգեվոր դեր, արեյաբադիվ քերաբայձար դեր, Հայաստանի Հանրապետության արդագարկ եւ լիազոր տեսպան Սուրբ Աթորի մոտ դոկտոր Կարեն Նազարյան։ Շաբաթ 14 հոկտեմբեր 2023-ին Կանայաբեդական Լևոնյան հայ վարժանի մայր դահլիճի մեջ տեղի ունեցավ հանդիպում եւ բարգեւադրում գարկ մի իդալացի տղտագիցներու, ովքեր իրենց ասպարեզի մեջ միշտ աշխատած ու բարձրացայնած են հայկական հարցի վերաբերող շարք մնույթերու եւ իրադարձություններուն շուրջ, եւ ապա հրաժեշտ Սուրբ Աթորի մոտ Հայաստանի Հանրապետության արդագարկ եւ լիազոր տեսպանի դոկտոր Կարեն Նազարյանի Նախագահությամբ նորին ամենաբադիվ եւ գերերչանիկ Տեր Ռաֆայել Պետրոս 21-րդ կաթողիկոս Պատրիարքի։ Հանդիսությանը սկիզբի խոսքը ուղեց վարժարանիս մեծավոր Կերաբադիվ Հայր Խաչիկ Վարդապետ Քույումջանը, ողջունելով ներկաները եւ բարի կալուստ մաղթելով ներկապազմության իդալիո մոտ Հայաստանի Հանրապետության տեսպանության ներկայացուցիչ դոկտոր Վահե Արաքելյանին, Սուրբ Աթորի մոտ Հայաստանի Հանրապետության արդագարկ եւ լիազոր տեսպան դոկտոր Կարեն Նազարյանի եւ իդալացի մամլո ասուլիսի ներկայացուցիչներուն։ Ապա խոսք առավ Ռադիո Վատիկանի հայկական բաժնի տնօրեն պարոն Ռոբեր Ատարյան եւ իր գարկին անդրադարձ մգադարեց ներկա արցախյան հարցերուն, հատկապես արցախցի ժողովրդի դեղահանման եւ էթնիկ զտման եղելության մասին, շեշտելով եւ կարեւորելով մամուլի եւ տղտակցության դերը ճշմարտությունը հաղորդելու եւ հաստատելու այս անարդար եւ անաբավ աշխարհի մեջ։ Ետ կան ներգայացուց յուրականչուր լրակրող, նշելով իրենց գործերը եւ ի նպաստ հայացքի իրենց կատարած աշխատանքները, ապա ներգայացնելը հետո հոգեվոր դերը հերթապար յուրականչուրին նվիրեց օրնակիր եւ երախտագիտության խաչ որպես շնորհակալություն իրենց տարած գործին եւ իրենց երախտագիտության հայացքին անդեպ։ Առաջին եղավ դոկտոր Մարկո Տոզատի, որ կիրկեր եւ հոտվածներ հրադարակած է հայկական հարցին շուրջ, ապա այս վերջինը իր երախտագիտությունը հայտնեց եւ խոստացավ, թե ան պիտի շարունակե պայքարել իր ձիրեն ներս պահանջելու հայացքի իրավունքն ու արդարությունը։ Երկրորդներ դոկտոր Վիկ Վան Բրանտեգեմ, որ 44 օրյա պատերազմին եւ այս վերջին խնդիրներուն ընթացքին իր ասպարեզի մեջ իր օգնությունը բերավ զանազան հոտվածներ կրելով ի նպաստ մեր ժողովրդի տադի պաշտպանության։ Երրորդներ դոկտոր Ֆրանկա Ջան Սոլդատին, որ քիրք գրած ու հրապարակած էր հայոց ցեղասպանության մասին Ֆրանչիսկոս Կանաբեդի օրնությամբ, ապա իր խոսքի մեջ շնորհակալություն հայտնեց ներկաներուն եւ հոգեվոր դիրոջ եւ խոստացավ շարունակել իր առաքելությունը, ու ան նաև նշեց, թե ինքը 90-ական թվականներուն ուսումնասիրած էր շատ մտնակիրներ հայոց ցեղասպանության վերաբերյալ։ Չորրորդներ դոկտոր Մարիա Քիարա Բիաջոնի, ան ներգա էր բաբի Հայաստան այցելության ժամանակ եւ նաեւ ան անդրադարձած է ընտանուր Կովկասի մեջ տիրող հարցերուն շուրջ ներառյալ հայկական հարցը։ Ան իր խոսքով շնորհավգալություն հայտնեց հոգևոր դիրոջ եւ երախտագիտությունը հայտնեց հայ ժողովրդին։ Ան պատմեց նաեւ, որ հիացած էր Հայաստանի կեղեցկության վրա եւ իր այցը Հայաստան շատ մեծ տպավորություն թողած էր իր սրդի մեջ, համոզված լալով, թե այն երկիրը լեցված էր դեսարժան հնություններով, եւ սա կնշանակե, թե Հայաստանը ուներ հազարավոր տարիներու պատմություն ու ինք պատրաստ է միշտ ու միշտ պաշտպանելու Հայաստանը իր տղտակցության գոչումով եւ միշտ պաշտպանելու հայ ժողովրդի իրավունքները։ Վերջիններ դոկտոր Անդրեա Գալիարդուչի, ինքնալ ներգա եղած էր Հայաստան 2016 թվականին եւ անսավ, թե այս մամլոյ ասուլիսի գործի մեջ միշտ դժվար է ճիշտ բարեր օգտագործելը եւ ճշմարտությունը խոսելը, բայց անսավ, թե երբ ինքը գնաց Հայաստան, ինքը արդեն սկաց, թե այնտեղ պատմություն մգա, որ պետք է բարձրացայնվի համայն հանրության։ Իր գարկին եւս նորին ամենաբադիվ եւ գերերչանիկ Տեր Ռաֆայել Պետրոս 21-րդ կաթողիկոս Պատրիարքի իր խոսքը փոխանցեց ներգա տղտագիցներուն ասելով, թե ան հարմար դեսավ բարգեւադրել խաչով, որովհետեւ առանց խաչին մենք այսօր այստեղ կանգնած չէինք լար, եւ ան հատկապես բարձրացրեց երախտագիտության խաչով, որովհետև ան գնահատեց անոնց կեցվածքը անիրավության դիմաց, նկատի առնելով, թե ինքը նաև որպես հայորդի դեղահանության զոհ դարձած է եւ Թուրքիա տաղանի դիմաց անտարբեր մնացած խապուսիկ աշխարհի լրության պատճառով է, որ ան ծնած է օդար երկրի մեջ։
Ան նաև ասավ, թե հայ ժողովուրդի հալածանքը սկիզբ չի առած 1915-ին, այլ 451-ին ի վեր այս հալածանքները կգրե, որովհետև պարզապես եղած է հավատարիմ Քրիստոսի և հայ ինքնության։ Հոգևոր դերը ասավ, որ երախտագիտության խաչը խորի մաստ ունի, և թե ինքը կներկայացնի այն ժողովուրդը, որ անընդհատ արյուն կտապե իր իրավունքները պաշտպանելու, ապահովելու և գոյատևելու համար։ Այս հանդիսությունը նաև առիթ էր բարգևադրելու մեր շատ սիրված Սուրբ Աթորի մոտ Հայաստանի Հանրապետության արտագարգ և լիազոր դեսպան դոկտոր Գարեն Նազարյանը, որ գավարդգե իր երկարամյա աշխատանքը որպես դեսպան և վերադառնալու է հայրենիք։ Սկիզբը դեսպանը իր սրտի խոսքը ուղեց ներկաներուն, ասելով, թե ան հպարտ կսկա գտնվի քահանայապետական Լևոնյան հայ վարժարանի մեջ և ան կնահատեց վարժարանի գործունեությունը, ներկայացնելով այս վերջինը ոչ միայն որպես համալիր, այլ նաև յուրականչյուր հայ անհադի տուն և Հայաստանի Հանրապետությունը Սուրբ Աթորին կապող շղթա։ Հետևաբար, իրեն համար նաև հպարտություն էր, որ այս լրակրողները կբարգևադրվին քահանայապետական Լևոնյան հայ վարժարանի հարկեն ներս։ Բարոն դեսպանը իր գարքին անդրադարձավ աշխարհի անիրավության և ներկա տիրող սուդասանության մասին, որ մարդկային արժեքները մեկտի տնելով գհետաբնտենութական շահերը, ու ան իր շնորհակալությունը հայտնեց այս լրակրողներուն աջակցության ի նպաստ հայ ժողովուրդի և հայ հողին, և ան շեշտեց, թե այսօր շատ կարևոր է մամլոտերը պաշտպանելու համար դժվար ժողովուրդի իրավունքները և արժևորելու ժողովրդավարության կարևորությունն ու դերը։ Հայրապետական դնորինում Ռաֆայել Պետրոս 21-րդ Մինասյան, Հիսուսի Քրիստոսի ծառա, որ մութիամբ Աստուծո Կաթողիկոս Պատրիարք Դան Ընգիլիկիո Կաթողիկի հայոց, Արմեծարկո Դիար Գարեն Նազարյան, Հայրապետական սույն դնորինումով կուկանք մեր խորին շնորհակալությունը հայտնելու և շնորհելու ձեզի հայ եկեղեցվո հիմնադիր հոր և համաքրիստոնեական սուրբի Սուրբ Գրիգոր Լուսավորիչի շքանշանը։ Ձեր անձնվեր գործունեությամբ իբրև Հայաստանի Հանրապետության արտագարգ և լիազոր դեսպան Սուրբ Աթորի մոտ։ Վերջավորության հոգևոր դերը դոկտոր Գարեն Նազարյանի անձնվեր գործունեության համար իբր շնորհանվեր զինքը հանձնեց Գրիգոր Լուսավորիչի շքանշան։ Ապա դեսպանը իր հերթով շնորհակալություն հայտնեց ամենաբարի հոգևոր տիրոջ օրհնության համար, նաև Լևոնյան վարժարանի ընտանիքին, Մխիթարյան միաբանության և անարատ հղության հայ քույրերուն։ Սահանգալում եմ և ընդունում եմ որպես գնահատական մեր համատեղ աշխատանքի, մեր համագործակցության։ Ուզում եմ առիթը օգտագործել իմ խորին երախտագիտությունը հայտնել ձեզ, ձեր հովանավորության, ձեր աղոթքների և օրհնության համար, ինչպես նաև հայ կաթողիկ է եկեղեցու բոլոր հաստատություններին, մասնավորապես անհրաժեշտ հղության հայ քույրերի միաբանությանը, անշուշտ քահանապետական Լևոնյան հայ վարժարանին և դեսչին և բոլոր սաներին, Մխիթարյան միաբանությանը, որոնք այս ժամանակահատվածում մշտապես եղան մեզ հետ, մեր կողքին, հյուրընկալեցին մեզ, հյուրասիրեցին մեզ և աջակցեցին մեր դիվանագիտական աշխատանքը այս դժվարին փուլում լավագույնը սկասմակերպելու համար։ Շնորհակալ ենք և մնաք բարով, մինչ նոր հանդիպում։